Եկել եմ մի հատ տենա մեր ժողովուրդ նուրա է ցում։ Էս Հայաստանի քարտեզ գծող նետով ա։ Էս ոնց ալն որ ուղի ղա թե չէ։ Ոնց ասեք դες մնալիա չեն գծել։ Էս ոնց ալն որ մեզի հա հայ Հայաստան քարտեզ տվողին մենք ուրացել ենք։ Հային հոշոտով Հայաստանս բզկտողի հետևից եթում ենք։ Իշխանության գլխին կապիկը, այսօր չորջ է ուզնա հետովը, վաղը գոմիկը, առասաղի հետևից եթում ենք բացի մեզ տեղծող արարողի արա, այս ուր ենք եթում։ Ես եկել եմ ուղղակի դեմ նառն տենամ կարանք է ժողովրդին փրկենք թե չէ։ Հնարավոր ա՞ս ձեզ։ Մի տարիա խոսում են այդ մասին։ Իհարկե հնարավոր ա։ Մեծ տակ ճանապարհային քարտեզ ձեզ համար։ Իհարկե կա։ Իհարկե կա։ Աշխարհ ժողով։ Ես բոլորը խապկանք եմ։ Փոչ դու չես կարա։ Հիմա էլ սկսել եմ բան մտցնել, չէ՞ որ աշխարազոր տղեր աշխարազոր է լավ Նիկոլը տարա վարի տվեց եկավ հլը քեսին էլ դեզյուրտիր ասեց արա փախստական բայց որ աշխարազոգով նլնի համ աշխարազորը կլնի համ գլխին տերը կլնի թե չէ սրանցնել նրանցը չինական բանակը տաս նույն հիմար է ոչ մի բան չի փոխվելու Քոչարյանն է հանրահավաք նախաձեռնել, ասում են արժանապատվության հանրահավաք է սա։ Կա այստեղ։ Ոչ ինձ մեր արժանապատվությունից իրանք զրկեցին։ Ինչ այն, մյուսին, լոշտեի թայը։ Անպատիվը, որ անպատիվ ա կրեն, բան ասենք, էլի։ Սա նույն դեմքերը, նույն երկերը։ Բայց որ մենք մեր միջից մի արա մի խաշլամի միս ենք տվել ձեզ տղերք ամենքս մեր միջից ափսոս ենք հենց որը ֆռացին ճիշտ մեզի ստեղծողին էր քարտեզը ստեղծողին արարողին ես ձեզ խոսք եմ տալիս ձեր բոլորի ոտքերը քուր գետում կլվանան